Ղուզանդի բնակիչ եմ, գերակաշառ եմ ճանաչել Հին Երևան պրոյեկտը, շատ ծանր է բնակիչների համար ամեն ինչը։ Ես 97 թվին նոր տուն եմ կառուցել, վերադարձել եմ, վերջացրել եմ տունս, շինթույլտվություն եմ ստացել 2 տարի առաջ, գազ եմ քաշել, ամեն ինչը փոխել ենք։ Հիմա եկել ասում են դուրս արի, նոր կառուցած տուն է։ Շատ ցավալի է, 5 անգամից 10 անգամ շուկայականից ցածր են գնահատում։ Իմ տունը համեմատել են կինո հայրենիքի տների հետ։ Անշարժ գույքի 3 կանոնը ո՞րն է առաջի սաղ աշխարհով։ Առաջինը տեղը, երկրորդը տեղը, երրորդը տեղը։ Նոր մնացածը գինը, վիճակը։ Հիմա Հանրապետության հրապարակից մի քանի մետր հեռու նրանք գնահատում են կինո հայրենիքի հին տների հետ կամ չեն գնահատում։ Ինձ էլ ուզում են ուժով տնից հանեն, գան այդտեղ բիզնես դնեն։ Ասեմ, մենք չենք կարող բիզնես դնել։ Այդտեղ ենք ծնվել, մեծացել, մեր դպրոցն է, մանկապարտեզն է, պոլիկլինիկան է, այդտեղի բնակիչ եմ, այդտեղ ես ուրիշ տեղ չեմ կարող ապրեմ։ Հաշվի չեն առնում ոչ ոք։ Այսինքն, եթե ձեզ առաջարկեն այն գինը, որը Ինձ գինը չի հետաքրքրում, չէ, ընդհանրապես գինը չի հետաքրքրում, դատարանում էլ եմ ասել, որ ինձ գինը չի հետաքրքրում, դատավորը նշել է գնի հետ չի վիճում։ Ես գինը չի հետաքրքրում, մնա իմ տունը։ Մեծ նոր սարքած տուն է, լրիվ սանիտարական նորմաներին համապատասխան տուն է։ Ուզում են անպայման զորով տունը զրկեն։ Ինձի չի ստացվի, Ավինյան, քեզի ասում ենք, արա, ռադդ քաշի գնա։ Այդ կարանք ասենք, թող ճիշտ գան, մարդկանց հետ հարցերը լուծեն, ով ուզում է, թող վճարեն, կառուցեն։ Լևոն Վարդանյանը տուն է նկար, հին, եկեք նայեք, Բուզանդի 12, հինգը տեսակի մատերիալ է օգտագործել, բազալտ, կիրպիչ, տուֆ, շուշա, հետո տրավերձին։ Հինգը տեսակի մի շենքի վրա հինգ ամեն հարկը մի բան։ Էդի եղավ հին Երևան, կամ երկաթի կամար են սարքել, դա հին Երևան է։ Մտեք եկեք նայեք, եթե շնորհքով է, թող մնա հին Երևան է։ Խնդրում ենք մի հատ ուշադիր նայեն այս հարցին եւ մարդկանց նորմալ մոտիկանան։ Ասացիք գումարը չէ, թե ձեր պահանջը կոնկրետ։ Իմ պահանջը, որ ես ինձ գումարը չի հետաքրքրում։ Մնաք այսինքն Իհարկե, մնամ իմ տեղում, թազա նոր տուն է, լրիվ վերանորոգած, որը գնահատել են կինոհայրենիքի հետ։ Ինչքան է գնահատել։ Ես թուղթը չեմ նայել, իրանց եմ տվել, շատ չնչին գումարներ ա եղել, ինձ չի դա, ես գիտեմ, որ շուկայականից 5-ից 10 անգամ էժան են գնահատում, ես խի պետք է իրանց հետ համաձայնվեմ։ Ամեն ինչ էլ ունեմ, տներ էլ ունեմ, ոչ էլ իրանց տան կարիքն ունեմ։ Այսինքն այս պահին դատական է գործընթացը, գնում են տունը քանդել։ Առաջի ատյանում կռվել ենք, մեր դատավորը ուսու ազգանունը հեսա կհիշեմ, իրար քրեական գործ են հարուցել 10,000 դոլար վզյատկայի համար, այդ դատավորը ինչ իրավունք ունի իմ տան գործը վարի, եթե ինքը քրեական գործով գնում է արդեն։ Հա։ Ուզում եմ ասեմ, շատ խայտառակ վիճակ է, այս մարդիկ մեղք են, քաղաքի կենտրոնի բնակիչին բանի տեղ չեն դնում։ Մեքենան են խազում, գնդակ են գցում, ջրհեղեղ են անում, ամեն ինչ անում են, ամեն ինչով անցնել, տունս գողացել են, քրեական գործ կա, ես դուրս եմ եղել, տունը թաց, չեմ հասկանում, ուզում են, որ զզվեն, թողը մետամ, չեմ եթալու։ Կարակ դե եկեք ստացեք։ Այս խնդիրը որ Այս խնդիրը 2008 թվականից է։ 2008 թվականից ճանաչել են գերակաշա, այս մարդկանց սարքել են, կեսը դուրս են գնացել երկրից, կեսը մահացել են, Գլենդել Հիլզի ժամանակ Բուզանդի 9 հասցեում բնակիչը չէր համաձայնվում, 100 քանի մետրանոց տուն ուներ, ասում էր գոնե երկու սենյականոց տուն տվեք, չէին տալիս, ասում են մի սենյակ ենք քեզի տալու։ Տնից դուրս է գա հաց առնի, տալիս է աստիճանները քանդեցին, այդ կնիկ ինֆարկտի պես մեռավ։ Երկու հատ զոհ ենք ունեցել Բուզանդի փողոցի։ Մատ դա չեն նայում ոչ բանի։ Կինը դաստիարակված, բարձրագույն ավարտած կին մահացավ տեղում։ Հենց տան դեմ եմ։ Խնդրում եմ ուշադիր նայեն այդ հարցերին։ Կամաց-կամաց մեզի ճնշում են, մի օր կարմիր գիծ են քաշում, մի օր դեղին գիծ են քաշում, մի օր մեքենաներն են խազում, մի օր դուք ամեն օր տուգանում են։ Ինձի միշտ տուգանում են մեկ դրանս դեմը, չէ, մուտքս փակելու համար, որ ասեք մի բան դնում են, որ մտնեմ իմ հայատ, մեքենայով գալիս եմ, չեմ կարող մտնեմ իմ հայատ։ Խայտառակ վիճակ է, խնդրում եմ, եթե կարաք օգնեք։ Շնորհակալ եմ։ Նախարարությունից նախարարության դիմաց եք, այստեղից ինչ ակնկալիք կա։ Դե ինչ ակնկալիք, դե ամենտեղ դիմում ենք, հերթով եթում ենք, տենանք ով կարա մեզի օգնի, մեր ձայնը հասանելի լինի։ Շնորհակալություն։